Կարենիս վլոգի մաս համար երկրորդը, սպասում եք, չէ, գեղեցիկ տեսարանը չէ, գույնս աղիքները, հրաշքները, այստեղ նվիրած Նարեկի կողմից Կարինկային դուրս գրման օրը, Կարինկայի ծնողների կողմից, կրկին Կարինկայի ծնողների կողմից հենց հիվանդանոցի բակում, մորական տատիկի կողմից նվիրած դերին կալկաշները ու այսպիսի շատ հրաշքներ, դերևս այնտեղ շատ հետաքրքիր տարբերակներ կան, քիչ անց կանցնենք ցույց կտամ ձեզ։ Նախապես ասեմ, լավ պատրաստվեք, տեղավորվեք, նստեք ձեր հարմար տեղերում։ Քանի որ ամենահետաքրքիր, ամենահուզիչ, ամենազգացմունքային տեսանյութ վլոգն է լինելու այս համար երկրորդը, ամենագլխավոր կարևոր իրադարձությունները։ Եկեք, որպեսզի երկար չներկայացնեմ, ավելի լավ է ինքներդ դիտեք գնանք առաջ։ Երեխայի ծննդյան Կարենիս վլոգի համար 2։ Այստեղ ընդամենը օրեր առաջ Նարեկը իր աշխատավայրում, որտեղ կարում են ներքնակներ, ինքը իր ձեռքով իր գործընկերների հետ միասին կարում է իր տղայի ներքնակը, մեր փոքրիկ ձագուկի Կարենի համար։ Ապա հաջորդ օրը Կարինկան եւ Նարեկը միասին գնում են կատարեն իրենց վերջին առևտուրները։ Ընդամենը մնացել է 1 օր եւ հաջորդ օրը արդեն պետք է Կարինկային տեղափոխենք ծննդատուն։ Ծննդատան համար մնացել են վերջին մանրունքները, պարագաները, ինչ որ բաներ, որը դեռևս չէին գնել, մոռացել էին կամ ժամանակ չէր եղել, վերջի պահին գնում են ամենը։ Դե այստեղ էլ դեռևս երեխան չծնված, ինչպես ասում են սրտից թույլ, տղա երեխայի գեղեցիկ հագուստներ են որոնում։ Երեխայի պարագաները գնելուց հետո չգիտեմ ինչի Կարինկայի մտքով անցել էր բադմինտոն, որոշել էր վերջի պահին բադմինտոնով խաղալ, նոր գնալ հիվանդանոց, գնում են նաև բադմինտոն, հետարքիր մանր մունր ինչ-որ առևտուրներ։ Այստեղ էլ երեխայի ներքնակի խանութում են արդեն, քանի որ արդեն կարված պատրաստ է, պետք է վերցնեն, Alfa Renaissance, ամենաբարձրորակ ներքնակներն են գտնվում այստեղ։ Դե արդեն բավականին պարագաներ գտնել են, Կարինկան ուսումնասիրելով գալիս են տուն։ Ապա գնում են մանկական վաննաների խանութ, ընտրելու իրենց ցանկալի տարբերակը, տարբեր գույներից ուսումնասիրելուց հետո նախ ընտրում են այնպիսի գույն, որ հետագա երեխաների համար գույնային ընտրություն չլինի, այսինքն, ինչպես ասում ենք, բեժ, կրեմագույնի, ծիրանագույնի համադրումով տարբերակները։ Դե երեխայի ներքնակն էլ արդեն վերցված է եւ գալիս են տուն։ Դե ինչ, վերջապես եկան մեր 1 օր հետոյի նախնական ծնողները։ Ես սանեց կգորամ։ Այս ամեջ 100 հատա, էսի կեսն է։ Հիմա այդքանը խմելու եք հիվանդանոցի դեմը։ Էսի բադմինտոն, հետո ելնենք խաղալ։ Մի հատ նայեք իրենց հուզումը, ոգևորումը, ուրախությունը պատրաստումը հաջորդ օրվան, իրենց նվիրումը դեռ չծնված ձագուկին։ Մի հատ նայեք Կարենչոյից համար վերջապես որ տարբերակն են ընտրել հագուստների։ Versace կոմպլեկտ է իրան։ Էսի է սալվարն է։ Versace։ Մեռնեմ կյանքին։ Էսի իրա դոշտուկն է, Versace։ Էսի է Versace բոդին։ Էսի լրիվ դուրս գրելու բաները։ Versace գլխարկ։ Իսկ էսի Versace տոտիկ։ Հեսա ես կգոր։ Всё, ինքը սրանցով է դուրս գրվելու ոնց հասկացա։ Իրա պապայի համար է։ Դա պապայի ուզածն է Versace-ներով։
ու ոնց հասկացա դեռևս չդիմացանք էր, որ մտնենք տուն, նոր ներկայացնենք կատարված առևտուրները, ինչպես ասում ենք unboxing դրսում, բակում։ Պուծի ուրախ էր։ Ինչ է, այդ կալվածնում անտան մեզ ընդեն, ստես կալվածու, տես։ Բլրի բեր։ Տեսա, շատ սիրուն է։ Հիմա եթե unboxing ես անում, արա էլ չնկարեմ։ Էս իր համար շամպուն է։ Որ քիչ է տուտուզիկին։ Էս իր համար անտերնոտիկա վրա տուտուզիկին մոքրենք։ Դրսում անմիջապես unboxing ենք անում, լավ է, չէ՞, ամբողջը նկարեցինք, էլ առանցին չենք նկարի մոնտաժանի։ Սա հավաքածուի նման արեցին նույն ֆիրման։ Բացի, աբրակադաբրա։ Վայ, Իրա ջերմաստիճանով է։ Իրա ջերմաստիճանը տենանք ինչքան է։ Սիրը բանը բա։ հրաշքա։ Ջերմաստիճան է, սկտս։ Էլեմենտով է երևի։ Հա։ Այնքան տեր վրաս ու ոգևորված ենք, հենց բակում բացում ենք, դասավորում ենք, նայում ենք, չենք համբերում, որ մտնենք տուն։ Unboxing։ Unboxing։ Դե ինչ, ամենաիդեալական ներքնակը պատրաստել է Նարեկը իր տղայի համար, որի որակի մասին իրոք խոսք չկա, Alpha Renaissance ներքնակների արտադրամասից եւ խանութ սրահից։ Դե այստեղ էլ պարզապես ընդհանուր ներկայացնեմ ամբողջ կատարված առևտուրը, չնայած դրսում արդեն ինչպես ասում ենք unboxing-ը կատարել ենք, բայց այստեղ հիմնական պարագաներն են, որոնք պետք է տեղավորվեն, դասավորվեն հաջորդ օրը հիվանդանոց տանելու համար, քանի որ 1 օր հետո Կարինկային ուղեկցում ենք ծննդատուն։ Ապա լոգանքի վաննան առանձնահատուկ կներկայացնեմ, իրոք որակը շատ բարձր է, ինձ այն շատ դուր եկավ։ Դե ինչ, արդեն ուշ երեկո է, հաջորդ օրը առավոտյան Կարինկան պետք է տեղափոխվի ծննդատուն, իհարկե հուզիչ է, զգացմունքային, երիտասարդ նոր կյանքի սկզբում կանգնած աղջկա համար իհարկե հուզումնալից, ինչ որտեղ տագնապային անհանգստություններ կան, մտահոգ է, որը հասկանալի է։ Ապա անցնում ենք ամբողջ պարագաները իրերը դասավորելու հաջորդ օրվա համար, պայուսակ, երեխայի հագուստներ, առաջին անհրաժեշտության պարագաներ, կարճ ասած այն ամենը, ինչը պետք կգա այդ մի քանի օրերի ընթացքում ծննդատանը։ Դե ինչ, Կարինկան եւ մենք կազմը պատրաստ ենք, ընդամենը մեկ գիշեր, անհանգիստ, մտահոգ, մտածմունքներով լի մի գիշեր բոլորիս համար։ Պարկել եմ, որ քնեմ, չգիտեմ, ինձ հետ ինչ է կատարվում, քունս չի տանում, մտքերս խառն են, անհանգստություն կա եւ ուրախություն, խոսում եմ ինքս ինձ հետ, աղոթում եմ Աստծուն, այնպիսի մի հոգեվիճակ է, որ առանց անհանգստության հնարավոր չէ, իրականում մինչև լույս քնել չի ստացվել ինձ մոտ։ Միայն մի պարզ հասարակ միտքեր ինձ ուղեկցում, որտեղից, ինչ ճանապարհներով, ինչ դժվարությամբ Աստծո կամոք հասա որ կետին։ Ճիշտն ասած, մի փոքր անհավանական է, բայց միևնույն է, շնորհակալ եմ Տեր Աստված։ Եվ ահա, վերջապես, հաջորդ օրը 27/04/2026 առավոտյան Կարինկային ուղեկցելու ծննդատուն։
դե իհարկե աղոթքներով, մի փոքր անհանգստություն, հուզումներ, ես իմ բոլոր աղոթքներով, հոգով, սրտով Աստծուց խնդրում եմ եւ աղոթում եմ քեզ համար, իմ փոքրիկ Կարինկաս, ամենը լավ է լինելու։ Դե իհարկե ամենակարևոր պարագաները նույնպես չենք մոռանում, ինչպես ասում ենք, մաղարիչները, ծննդատան բակում նշելու համար, կոնյակ, շամպայն ու այսքան շատ լիքը բաժակներ, անգամ անցորդներին հյուրասիրելու համար։ Դե մենք էլ հարդարվում ենք, պատրաստվում ենք, նավեկի ոգևորությանը ու անհանգստությանը սահման չկա, ես իմ մասին էլ չխոսեմ, իսկ Կարինկան, դե յուրաքանչյուրը ձեզ պատկերացրեք Կարինկայի տեղում։ Դե ինչ, Աստված, մեզ հետ գնացինք։ Եվ ահա, ծննդատան բակում ենք, անմիջապես իջեցնում ենք բոլոր նախատեսված պարագաները, այն ամենը ինչը որ նախապատրաստել ենք եւ Կարինկայի հետ մտնում ենք ծննդատուն։ Այստեղ ընդունարանում են, կատարվում է գրանցումները եւ Կարինկային վերելակով առանձնակի բարձրացնում են նախածնարան։ Ապա քիչ անց մեզ հայտնում են, որ Կարինկային պետք է ուղեկցեմ էխո տարբերակով կրկին երեխայի դիրքը որոշելու համար, որպեսզի հասկանան կիսարյան տարբերակը անխուսափելի է, թե այլ ընթացք է հնարավոր։ Դե ինչ, վերջնական որոշվեց, լինելու է կիսարյան տարբերակ, քանի որ երեխան իր դիրքը չի փոխում, այսինքն գտնվում է հորիզոնական դիրքում, ինչպես իր հայրն էր ծնվել։ Դե ինչ, սպասումներ, անհանգստություն, անհասկանալի հոգեվիճակ, նավեկի պահը պարզապես աննկարագրելի է, եթե տեսնեք, թե ինչ ապրումներում է գտնվում այս ամբողջ ժամանակահատվածում, ապա հասկացանք, որ բակում բազմաթիվ սպասողներ կային իրենց նորածիններին, այսինքն այդ օրը կար շատ ծնունդներ, նորաթուխ պապաները, պապիկները, հարազատները հավաքվել էին, խոսում էին, զբաղվում էին և բոլորս սպասում էինք լավ լուրերի, աչքալուսանքների։ Ապա Կարինկան էլ նախածնարանում ֆոտոսեսիա է անում, սիրուն միրուն իրեն նկարում է եւ ուղարկում է ինձ։ Մենք այստեղ տառապում ենք։ Ուրա, այստեղ մեկ երեխան ծնվել, որոնց հետ միասին բակում սպասում ենք, աչքալուսանք։ Դե ինչ, մենք բոլորի հետ միասին մաղարիչ էինք անում, սպասում էինք մինչև մեր ձագուկի ծնվելուն, ում երեխան ծնվում էր, այստեղ կարելի ասել ուտում, խմում էինք, ուրախանում էինք, շնորհավորում էինք, շատ ուրախ օր էր, այնքան լավ էր անցնում, որ էլ ասելու չի։ Դե մենք արդեն էլ ավելի անհանգիստ ենք, սպասում ենք Կարինկայից որևէ լուրի, եկել ենք խավոր կինը, Կարինկայի մորաքույրը, քեռու կինը։ Մեր ուրախ պապիկը։ Պապիկը ուրախ, ես պապիկ եմ դառել, բայց ես մարդը պապ էի սպասում։ Դե սա պապին ավելի շուտ դառա, պապին անհավատ կարծր բանա։ Դե ինչ, հերթը հասավ մեզ, անհասկանալի հոգեվիճակ, արագ մենք հագնվում ենք, որպեսզի բարձրանանք երկրորդ հարկ, ծնարան, քանի որ խնդրել էի, նախապես խոսել էի, պայմանավորվել ենք, որ պետք է մեզ թույլ տան, բարձրանալ վեր, ներկա գտնվելու, երեխայի ծնվելու պահին միայն Նարեկին մի քանի րոպեով, կես ընդամենը նկարահանելու էի։ Զգացողություններ չեմ կարողանում պատկերացնել, հասկանալ, որ այս ամենը իրական է, ես այս իրականության մեջ եմ, ինչ հոգեվիճակ է, ինչ ներաշխարհում եմ, ինչ է կատարվում իմ ներսում, բառերով փոխանցելու չէ։ Երբ որ մարդը անցնում է մի ամբողջ կյանք մանկությունից
մինչ այս պահը, այն ամենի միջով, որոնց շատերի կյանքում հնարավոր չէր անցնել, բայց այսօր կաս, ու բազմաթիվ դժվարություններից հետո Աստված օրհնել է քեզ, քո ընտանիքը եւ այս ամենը իրականություն է։ Ես յուրաքանչյուր օր չեմ կարողանում հասկանալ, պատկերացնել։ Այն ինչպես որ ասում ենք, մենք մեզ ձեռք տանք, տեսնենք երազում ենք, թե արթուն ենք։ Այո, խոսքերս, ասելիքներս իրականում այնքան շատ են, բայց բառեր չեմ գտնում այն ներկայացնելու համար։ Ուղղակի մի փոքր զարմացած, շփոթված միայն ասում եմ. շնորհակալ եմ, Տեր Աստված։ Ես միջանցքում եմ, չգիտեմ ինձ հետ ինչ է կատարվում, աղոթում եմ, խոսում եմ, զառանցում եմ, Աստծո հետ բանակցում եմ, միջանցքում գնում եմ, գալիս եմ, ուզում եմ ներս մտնել, ինձ չեն թողնում, միայն թույլ են տվել Նարեկին երեխայի ծնվելու պահին ներկա գտնվելու։ Եվ ահա, ամենաանկրկնելի պահերը։ Շնորհակալ եմ, Տեր Աստված, որ ցանկացար, թույլ տվեցիր իմ Նարեկիս, տղայիս, վայելելու, զգալու այս բերկրալից պահերը, իր ձեռքով, իր աչքի առաջ դիմավորելու, ընդունելու իր առաջնեկին, իր զավակին։ Առաջին ձայներ, առաջին ճիչեր, որ ինձ հետ տանելու եմ մինչև իմ կյանքի վերջ։ Ապա Նարեկի հուզմունքին չափ ու սահման չկար, մի կերպ եմ կարողացել իջեցնել աստիճաններից։ Դե ինչ, ինչպես ասում ենք, սկսվեց մաղարիչների շարանը։ Նարեկը դեռ շոկի մեջ է։ Անեսկան բան է, ապե։ Այսքան բան է։ Արի դու տվիրը ես դայմ ինչ արեմ, աղցնել է։ Մենք աշկը զույցնի։ Ապրեք, շնորհակալ եմ շատ։ Ապրեք, շատ շնորհակալություն։ Ապրեք, շնորհակալ։ Ինքան շփոթված ու խառը վիճակ է, այստեղ դերևս մոռացել էի գլխարկս, որ պետք է հանեմ։ Եկեք, այ հիմա քուաշտ են դու, ձեր բոլորի աղտելու։ Ապրեք, անչափ շնորհակալ ենք ձեզ։ Միշտ այսել ծավելանամ չպակասեք։ Դե Նարեկն էլ արդեն անցել է բոլորին զանգելու, աշկալուսանք ասելու, հումորներ անելու, ջղայնացնելու, իր ուրախությունը հայտնելու։ Ծավատ տալը։ Ապրես նոսանդի, մերրեմ ջան, պապի ջան։ Դե պատկերացրեք, զանգումա անակնկալ, էլ պապի, էլ տատի, որոնք տեղյակ չեն, չէինք էլ ասել, թաքցրել ենք իրական օրը, երբ է երեխան ծնվելու։ Հետո զանգում եմ որակրոցս աղջկան, քանի որ հենց այդ օրը իր ծնունդն էր նաև։ Ծնունդը շնորհավոր, ասեմ, ասում ապրես, ապրես։ Բա, ցավոտ, Այ ընկերներ ջան, այ ժողովուրդ ջան, այն որ ասում են մաղարիչը հետևից, այնքան բամբաներ էի կերել ու շամպայն էի խմել, որ արդեն սովածությունն էլ չէի զգում։ Անմիջապես մեր երեխայի ծնունդից հետո ծնվեցին մնացած հաջորդ նորածինները ու այսպես շարունակ քեֆ ուրախություն։ Հետո արդեն գալիս է Կարինկայի մաման, որը ոչինչից տեղյակ չէր, թողնում է աշխատավարը եւ հասնում Արագ Էջմիածին։ Այսպիսի մի հետաքրքիր Նվեր է ստացել Կարինկան երեխայի կապակցությամբ հենց հիվանդանոցում շատ հետաքրքիր է, այնքան ծանր, որ մի կերպ մեքենայում տեղադրել եմ եւ վերել եմ, ինչ է, բնականաբար երեխային վերաբերվող մի հատ նայեք ընթացքում բացատրությունը կլսեք։
Ծննդատանը պալատում Կարինկան ստացել էր այսպիսի հետարքիր նվեր տարբերակ, այսինքն երեխայի տակդիրներով պատրաստված 3 հարկանի տորտ, իր վրա գլխարկը, նասկիները, մրգի համար նախատեսված սոսկան եւ այս ամբողջը ուղարկել էր նվեր հորաքույրը։ Այստեղ ինձ համար ծիծաղալուն եւ հետարքիրը որն է, որ այնքան շատ էին այդ տակդիրները, անգամ ձեռքի վրա պահել էր բավականին ծանր, որը քանդելուց հետո դուրս եկավ այնքան շատ տակդիրներ, ճիշտ ասած չեմ էլ հաշվել, որ երեխային ամբողջ մինչև մեծանալու ընթացքը բավական է, քանի որ մենք դեմ ենք որոշ դեպքերում երեխային գրեթե մինչև 4 տարեկան տակդիրներ հագցնող ծնողներին։ Եվ մեր Կարենչոն կրելու է այն շատ քիչ եւ շատ կարճ ժամանակահատվածում։ Գիտեմ ինչքան շատ էիք սպասում այս տեսանյութ վլոգին, այնտեղ մեկնաբանություններում նախապես գրված երբ է լինելու, տեսանյութերը հաջորդ վլոգները մանրամասն դիտելու համար մեկնաբանություններին չեմ հասցնում պատասխանել ոչ ոքի, նախապես խնդրում եմ ներողություն բոլորից հետ, քանի որ ասել եմ, չէ չեմ կարող այդքանը պատասխանել։ Մեկնաբանությունները բոլորը կարդում եմ, անչափ շնորհակալ եմ, ուղղակի կասեմ Աստված օրհնի ձեզ բոլորիս այդքան շատ բարեմաղթանքների խոսքերի համար, բոլորիդ մեկնաբանությունները կրկին շեշտեմ, մեկ առ մեկ կարդում եմ եւ ուրախանում հպարտանում ձեզանով, որ ունենք նմանատիպ հետևորդներ։ Անչափ շնորհակալ եմ։ Դե ինչ գիտեմ շատ հետաքրքիր էր, շատ հուզիչ էր ու կրկին ոգևորված եւ անհամբեր սպասելու եք հաջորդ տեսանյութ վլոգին։ Կհանդիպենք երեխայի ծննդյան Կարենի տեսանյութ վլոգին համար 3-րդ։ Կհանդիպենք։